Քննադատությունը հնչում այդ առումով, որ ընդդիմությունը չի մասնակցում։ Դուք իմ առաջարկը կիրականացնե՞ք։ Անպայման չի մասնակցում այդ թվում նաև եւ հարց ու պատասխանին նախկին ընդդիմությանը խորհրդարանական այս գործող ընդդիմությունը ասում էր երբ որ Նիկոլ Փաշինյանը գալիս է հելեք այդ թվում եւ ամբիոնը տվեք գլխին այդպիսի կոչեր էր հնչում նախկին ընդդիմադինեին հիմա ինչի դուք գոնե չեք մասնակցում հարց ու պատասխանին մեզ համար այս իշխանության պատկերը այս իշխանության վերած ավերմունքը այս իշխանության հակասական 180 աստիճան ամենօր տարբեր ասածները պարզ են Մենք իրենց ասելիք բան չունենք։ Նույն վարչապետ ասվածին, նույն մյուս հարցերին տեսնում եք, մասնակցում ենք, քննարկում ենք, բայց հարց տաս, հիմա տեսեք, քիչ առաջ դուք ինձ ասում էիք, որ հարց կտամ Թուրքիայի օկրություն ցուցաբերելու մասին։ Դուք մի պահ հիշեք, ես հաճոք հայտարարություն եմ արել այդ թեմայով։ 44-օրյա պատերազմի ժամանակ այս մարդու տասնյակ, մի քանի տասնյակ ասածները Թուրքիայի մասնակցության մասին, Թուրքիային դատապարտող եւ այլը, եւ իր այսօրվա վարկագիծը։ Գիտեք, շատ բան պետք չի ճանաչելու մարդու բնույթը եւ իշխանության բնույթը։ Այս իշխանության բնույթը այդպիսին է։ Հիմա տեսեք, երկրաշարժը բնական է։ Մարդիկ են զոհվում, երեխաներ են զոհվում, բայց այդ մարդը պետք է հիշի, չէ՞, ինքը ինչ էր ասում երկրաշարժը եղած նաեւ Իրանում։ Ես չեմ հիշում, որ նրանք Նույնիսկ հավակցական մի բան ասացին Իրանի վերաբերյալ։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ այս մարդիկ կուլ են գնացել, տրվել են, հանձնվել են, պատրաստ են չորս կողմի վրա պատտվել եւ հանձնվել։ Իրենք ասում են, դա դիվանագիտություն է։ Դիվանագիտությունը։ Ես խոսեցի մարդասիրական կողմի մասին, բայց ես խոսեցի նաեւ այլ բանի մասին։ Ինչպես կարելի է Իրանին ցավակցել։ Թուրքիային ցավակցել։ Ինչպես կարելի է Թուրքիայի մասին ասել ամենավերջին բաները եւ հետո սկսել սիլիբիլյանել Թուրքիայի հետ վերջի շրջանում։ Շեշտում եմ, որ 2011 թվականին նախկին իշխանություններն էլ կրկին Թուրքիա առաքելություն ուղարկեցին 40 տոննա բեռ։ Ես դրան դեմ չեմ, ես դրա մասին չեմ խոսում։ Ես ասում եմ, չի կարելի այսօր մի բան ասել, մի բան անել, հաջորդ օր անել դրա լրիվ հակառակը։ Սա է խոսքը բրույթի մասին։ 20 թվականի պատերազմի ամբողջ ընթացքում այդ բանը տասնյակ հարցազրույցներ է տվել եւ Թուրքիայի մասնակցության վերաբերել ինչ ասես ասել է։ Դրանից հետո երբ որ արդեն սկսեցին Ադրբեջանի հետ խաղաղություն իբրե խաղալ, սկսեցին իբրե Թուրքիային սիրաշահել, որ Թուրքիայի միջոցով խաղաղությունը հաստատել։ Դիտեք, բնույթն է այդպիսին, տեսակն է այդպիսին, զիջող են, անկարող են, ապիկար են, մնացածը կպարզվի հետո։ Հանգիստ հերթով։ Ոսկում ասացիք այդ բանը, բայց ընդդիմությունը միջև հիմա չի կարողանում ձեր որակմամբ այդ բանի հախից գալ։ Ինչ է կանելու։ Ես այդ մասին հանրահավասը խոսել եմ բազմիցս եւ ես չեմ սիրում իմ ասածները։ Օրինակ Լաչինի միջանցքը փակ է, երբ որ երկիրը այսպիսի իրավիճակում է, երբ որ հերթական անգամ հերոսներից մեկին փորձում են պատվազն։ Անգիր հիշում եք ընդդիմության ձեռնարկած եւ փողոցային պայքարը եւ կազմակերպական աշխատանքները։ Այո, տասնյակ անգամ ասել ենք, որ չենք կարողացել, չենք հաջողել եւ դա ընդդիմության նաև ոչ կազմակերպված, ոչ համախմբված աշխատանքի արդյունքն է։ Բայց դա չի նշանակում, որ այս երկիրը պիտի մնա այս վիճակում։ Եվ այստեղ մեղադրել միայն Հայաստան դաշինքին կամ միայն երկու խմբակցություններին արդար չի։ Տեսեք, Արցախի հետ կապված շրջապակողմանը կապված մեր տեսակետները հայտնել են, քանի քննարկումներ, հայտարարություններ, կապը միշտ Արցախի հետ, Քարկասո, վստահ եմ, որ արցախցիները դիմանալու են, բայց Եկեք նաև այլ բան ասենք, չէ՞, ընդդիմությանը քննադատողներ, այդ թվում որոշ լրագրողներ 90 օրը, 3 ամիսը ընդդիմությունը փողոցում չէ։ Պարլամենտում այս կամ այն չափով։ Խոսում էին նոր առաջնորդության մասին, խոսում էին ընդդիմության պարլամենտական ընդդիմության ձախողվածության մասին, խոսում էին, որ մենք, եթե նրանք չլինեն, մենք կգանք, ուր են։ Համեցեք, դաշտը ազատ է, մենք էլ ձեր կողքին ենք ելնում գալիս միանում եք պարոն Պարտանյան։ Օրինակ կներես, էլ Անի ջան։ Նախագահներն են ազատում, ներողություն հարցի շարունակությունը։ Նախագահներն են Ես նոր բան ասացի։ Այսօր կա պարլամենտական դեպքերը, որ այսօր փողոցում ընդդիմությունը փողոցում չէ, չէ՞ այսօր։ Քննադատությունը հիմնականում առաջնորդներին է ողոված։ Ում քննադատությունը, որ առաջնորդներին։ Առաջնորդները այս ամբողջ ընթացքում
քննարկումներ են անում, հանդիպումներ են անում, մտածում են շարունակության մասին, բայց այդ քննադատողները ինչու իրենց մասը չեն անում, ինչու նոր առաջնորդներ չեն հայտնվում, ոչ թե չեն ընկնելու, չէ՞ դրանք։